Շորջան բարև ձեզ։ Ուրեմն այսօր քնչական կոմիտեն է եկել ոստիկանության հետ ու ասում են, որ ժամանակին երբ որ տեսչական մարմինը ստուգումներ էր անցկացնում ու հայտնաբերել էր, որ կա ապօրինի ընդերք օգտագործում, այդ գործի շրջանակներում տեղական փորձագետները պետք է փորձականություն անցկացնեն։ Ուղղակի ծիծաղելն է, որ փորձագետները լիզյանի մեքենաներով են եկել, երբ որ Էլարտն էր եկել քնչական կոմիտեի հետ միասին ամիսներ առաջ, որ պիտի մտնեին ամուրսար, ուրեմն այդ ժամանակ Էլարդի մասնագետները առանձին մեքենայով էին ու թույլ չէին տալիս, որ ոչ մենք շփվենք իրանց հետ, ոչ էլ Լիդյանի աշխատակիցները, ու քնիչները մեզ բացատրեցին, որ իրանք անկախ փորձագետներ են, պիտի անկողմնակալությունը ապահովված լինի դրա համար։ Ես բոլորս ուսեց խոսքս ախելես։ Արա կաշ խաղային եք էսի։ Ուզիր պարտավազում։ Դե գնա, ավեք, դիմանց։